Անցած շաբաթը արվեստասեր Ստեփանավանցների հիշողության մեջ դեռ երկար կմնա Անդրանիկ Մարգարյանի անվան մշակույթի պալատում հյուրընկալվեցին Սոս Սարգսյանի անվան համազգային թատրոնի ներկայացուցիչները։ Վերջիններս մինչև բեմ բարձրանալը արդեն հասցրել էին տպավորվել մշակույթի պալատի ընդունելությունից ու քաղաքում կատարած էքսկուրսիայից, խոստովանում են Ստեփանավանյան շրջակայությունը իրենք ևս երկար են հիշելու։ Առանձնանալու ձևով ուզում եմ բոլորիս անունից շնորհակալություն հայտնել Տիկին Անուշ Մարաքեշիշյանին։ Այո, նաև այս պատերին ավելացնել մեր պատերը, իմար, ով շատ հարակ արտագանքեց մեր այս առաջարկին և այսօր այնքան գեղեցիկ մեզ հյուրընկալեց, որ այդ հիշողությունը շատ երկար է։ Մենք մի քանի անգամ եղել ենք այստեղ, ելույթներ ունեցել ենք և ակնհայտ է, շատ տեսանելի է, թե ինչպես է այս մշակույթի տունը մշակութային միջոցառումներով և մթնոլորտքով անընդհատ հարստանում և չգիտեմ Տիկին Անուշ հետագայում ես ընդունեք թե չէ, բայց մենք շարունակելու ենք դիմել ձեզ և շարունակելու ենք գալ այստեղ և հաշվետու լինել Ստեփանավանցների առաջ։ Հաջորդիվ համազգայինի տնօրեն Վարդան Մկրտչյանը խոստովանում է Ստեփանավանի հանդիսատեսի առջև ներկայացումով հանդես գալը առանձնակի պատասխանատվություն է, հենց այս քաղաքն է իրենց ու բոլորին նվիրել վարպետին, ուստի նաև ինչպես իրենք են նշում, հաշվետվությամբ են ներկայանում, հպարտությամբ պատմում հաջողությունների մասին ու վստահեցնում, շարունակելու ենք նույն ոգով, եւս մեկ անգամ ապացուցելով, որ մեր վարպետի գործն անմահ է։ Մեր ողջ խմբի անունից սիրով ողջունում եմ ձեզ եւ պիտի ասեմ, որ մենք հատկապես ուրախ ենք այսօր, այս պահի այստեղ գտնվելու համար։ Մենք շատ հարցերով ենք պարտական այս քաղաքին և մասնավորապես այն բանի համար, որ հենց այս քաղաքն է տվել մեզ ուսուցիչ թատրոնի հիմնադիր Սոս Սարգսյանին։ Հենց այդ համատեքստում ձեր առջև ելույթ ունենալը առանձնահատուկ պատասխանատվություն է և մի յուրահատուկ հաշվետվություն։ Այցը խորհրդանշական է, համազգային թատրոնը նշում է գործունեության 25-ամյակը, հենց այս կապակցությամբ արդեն հանդես են եկել Արցախի 4 և Հայաստանի նույնքան քաղաքներում, 44 աստիճանի վրա ներկայացման վերջին կանգառը Սոս Սարգսյանի ծննդավայրում է, ամուսիների մեղուներն ու հայկական գյուղում համատեղ կյանքը և օրեցօր դատարկվող գյուղի կենցաղն ու խնդիրները մեկտեղ ամփոփող ներկայացումը մոտ 2 ժամ լարվածության մեջ պահեց հանդիսատեսին, ավարտին չէին դադարում ծափահարությունները Տաթև Ղազարյան, Վարշամ Գևորքյան, Կարեն Խաչատրյան, ահա նրանք, ովքեր Ստեփանավանցիներին վերադարձրին քաղցր հուշեր և փոխարենը տարան ամենաբուռն ծափահարությունները։ Հանդիսատեսի հետ այսքան սպասված հանդիպման ավարտին համազգային թատրոնի տնօրենը շնորհակալագրի արժանանում Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանի կողմից, նաև խորհրդանշական նվեր մշակույթի պալատից, որն ամփոփվում է փոխադարձ շնորհակալանքի խոսքերով։ Մեր կողմից, բոլորիս կողմից շատ սիրված մեր մարդ, մեծ արվեստագետ Սոս Սարգսյանի անվան հետ, մեր բոլորիս կողմից սիրված մեր քաղաքացի Սոս Սարգսյանի հետ մեզ համար շատ թանկ է և շատ կարևոր։ Հատկապես ընդունել ձեզ այն խումբին, որը 25 տարի առաջ ստեղծել է Սոս Սարգսյան։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել ձեզ։ Դուք ոչ թե մեր հյուրն եք, այլ մեր լավ բարեկամ։ Այսպես ձեռքերը վեր բարձրացած հաղորդությունը, Քրիստոսի մարմինը և արյունը հանդիսացող այդ սրբությունը բարձրացնում է Կորանի առջև, ասում է հետևյալ խոսքերը. «Ըսկույսի քոյոց քեզ մատուցան է»։ Աշխարհաբար այսպես է հնչում. «Քոնը քեզնից քեզ է մատուցում»։ Կահանան ասում ուրիշ բան չունի ասելու առավել, քան Հիսուս Քրիստոսի մարմինը մատուցելուց ասում է. «Քոնն էր, քեզնից էր, քեզ է մատուցում»։ 25 ամյակը Սոս Սարգսյանի անվան
այս թատերական ներկայացումը կարելի է հենց այդպես էլ բնութագրել. Քոնն էր Սո Սարգսյանը, քեզնից էր, հիմա էլ քեզ մատուցեցի։ Ստեփանավանի տարածաշրջանում գործում է 3 թանգարան՝ Դորիբերտ պատմամշակութային արգելոց թանգարանը, Ստեփանավանի մշակույթի եւ ժամանցի կենտրոնը, որտեղ տեղակայված է Ստեփան Շահումյանի տուն թանգարանը, եւ քանդակագործ նկարիչ Սահակ Սահակյանի աշխատանքների նորաբաց թանգարանը, որը գործում է Անդրանիկ Մարկարյանի անվան մշակույթի պալատում։ Թանգարանների միջազգային օրը նշված թանգարանների աշխատակիցներին խորհրդանշական անակնկալ մատուցվեց Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարակեշիշյանի կողմից։ Այդ օրը եւ թանգարանների գիշերը Սահակ Սահակյանի թանգարանում ու մշակույթի եւ ժամանցի կենտրոնում տեղի ունեցան մի շարք միջոցառումներ, վերջինում նաեւ պարգևատրվեցին թանգարանի երկարամյա աշխատագիտները։ Ստեփանավանի մշակույթի և ժամանցի կենտրոն, որտեղ գործում է թանգարանային բաժինը, թանգարանային բաժնի աշխատանքների մեջ է մտնում հատկապես Ստեփան Շահումյանի կյանքն ու գործունեությունը ներկայացնելը, որովհետև մեր այս համալիրի ներսում է գտնվում Ստեփան Շահումյանի տուն թանգարանը, մեմորիալ տնակը, որտեղ տեղ են գտել և Ստեփան Շահումյանի անձնական իրերը, և նրան վերաբերվող փաստաթղթերն ու լուսանկարները, և նրա կյանքն ու գործունեությունը ներկայացնող պատմությունը։ Այնքանով է հետաքրքիր Ստեփան Շահումյանի կենսագրությունը բոլորի համար, որ առաջին մարքսիստական խմբակները ստեղծվել են հենց այստեղ Լոռիում, գործել են Մայորի ձոր կոչվող հատվածում, Կիրճում, գաղտնի ժողովներ են գումարվել, և այդ ժամանակի մեծ գաղափարակիրը ամեն ինչ արել է իր ազգին ծառայելու համար։ Բոլորին հրավիրում եմ Դորիբերտ քաղաքատեղի պատմամշակութային արգելոց դիտելու այդ գեղեցիկ հնավայրը, որը հուշարձան է։ Բացի դա, Ստեփանավանը, ոչ միայն Ստեփանավանը կամ Դորիբերտը, Ստեփանավանի տարածաշրջանը հարուստ է պատմական հուշարձաններով, ու Դորիբերտի առանձնատկությունը կայանում է նրանում, որ եղել է Տաշիր ձորագետ թագավորության նստավայրը, մինչև հիմա պահպանվել են բավականին հուշարձաններ, որոնք և իրենց արտաքին տեսքով, և իրենց պատմությամբ գրավիչ կլինեն այցելուների համար։ Համար շատ կարևոր է, որ մեր համակարգացինա մեզ համար շատ հոգեհարազատ է։ Նաև բազմավուճ աշխատանքներ են, այսինքն դուք տեսնում եք նկարներ, տարբեր քանդակներ, փայտից աշխատանքներ, բազմավուճ աշխատանքներ են։ Շատ հարազատ է, որովհետև թումանյանական շատ պերսոնաժներ կան, այսինքն մեր հենց լորվա բնաշխարի պերսոնաժներն են, կերպարներն են, մեզ շատ հոգեհարազատ։ Ուզում եմ ասեմ, որ համարում եմ Սահակ Սահակյանի թանգարանի ստեղծումը մեր լավագույն նվաճումներից մեկը, և մենք կճանաչեցնենք մեր համակարգացուն ամբողջ աշխարհին։
Ուշադրություն Ստեփանավարում շարունակվում են իրականացվել շաբաթօրյակներ, մի շարք հատվածներում էլ ակտիվ ընթացքի մեջ են ծառատնկման աշխատանքները։ Հերթական շաբաթօրյակը տեղի կունենա մայիսի 27-ին, Ստեփանավանի քաղաքապետարանը տեղեկացնում է, որ աղբի տեղափոխումը կազմակերպվում է քաղաքապետարանի կողմից։ Մինչ օրս շաբաթօրյակներին առավել ակտիվ մասնակցում են պետական կառույցները։ Այս անգամ ակնկալվում է ակտիվություն նաև թաղամասերի և փոքր ու միջին ձեռնարկությունների կողմից, յուրաքանչյուրի մասնակցությունը խրախուսվում է։ Եվս երկու բնակարան հանձնվեց խիստ կարգավոր ընտանիքների Գուգարաստանի առաջնորդ Տեր-Սեպու արքեպիսկոպոս Շուրջանի նախաձեռնությամբ իրականացվող ձեռք մեկնիր եղբորը ծրագիրը շարունակում է իր մարդասիրական և հայրենանվեր առաքելությունը, հանգանակության շնորհիվ բնակարաններով ապահովում մարզի խիստ կարգավոր ընտանիքներին, ովքեր բնակվում են վագոն տնակներում։ Նախաձեռնությունը երկու տարվա ընթացքում մարզկենտրոն Վանաձորում բնակարաններով է ապահովել 10 ընտանիքի։ Այս տարի ծրագիր ընդլայնելով իր ներգրավվածության շրջանակը, բնակարանները հանձնում մարզի մյուս համայնքի բնակիչներին ևս։ Մինչ այժմ բնակարանով է ապահովել Վանաձոր, Շահումյան և Վարդաբլուր համայնքի 13 ընտանիք։ Օրհնեսի և սրփեսի ալյուրս, աղս, ջուրս և բնակարանս այս նշանալ։ Ապրես Ռուհային, որ ապրի Հայաստանը, այս կարգախոսն է որդեգրել ձեռք մեկնիր եղբորը ծրագիրը, որի 14-րդ բնակարանը հանձնվեց Հարությունյանների 6 հոգուց բաղկացած ընտանիքին։ Վերջիններս արդեն 22 տարի է բնակվում են Վարձով և արդեն կորցրել են վարձակալված բնակարանների հաշիվը։ 5 զավակների մայրը հիմնական աշխատանք չունի, տղաների ծավակը նոր է վերադարձել բանակից, մյուսը շարունակում է ծառայությունը, նա մասնակցել է նաև Արցախյան քարորյա պատերազմին։ Միջնեկ որդին էլ նոր է ավարտել դպրոցն ու աշխատում է, երկու փոքր տղան էլ հաճախում են դպրոց և զբաղվում սպորտով։ Հիմնական աշխատանք չունեմ, որտեղ աշխատանք կլինի, սրահում կլինի, դաշտում կլինի, աշխատում եմ ամեն գործը, որով կարողանամ պահեմ իմ երեխաներին։ Ընտանիք այս տարիների ընթացքում Վարձով է բնակվել Ստեփանավանում, 5 զավակների մայրը իր խնդրով դիմել է քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանին և քաղաքի Սուրբ Սարգիս եկեղեցու հոգևոր հորը։ Վերջիններիս առաջարկով և ձեռք մեկնիր եղբորը ծրագրի խորհրդի որոշմամբ 14-րդ բնակարանը հատկացվեց Հարությունյանների ընտանիքին։ Այս ընտանիքի ընդրության հարցը մեր քահանահայրերը, Ստեփանավանի քաղաքապետը և գյուղապետը համատեղ ինձ դիմումով ներգայացան, որ հրատապ է և առաջնային, քանզի իրենց սոցիալական վիճակը ավելի ծանր է, քան մեկ ուրիշներին։ Ըստ այնմ հանձնաժողովը որոշեց, որ այս ընտանիքին առաջնություն տանք և այս ընտանիքը առաջին հերթ ստանա այս գյուղում, այս տունը։ Ձերք մեկնիր եղբորը ծրագրի 14-րդ բնակարանն է, որ մենք այսօր գնեցինք և հանձնեցինք Հարությունյան Իրինային, այսինքն Հարությունյան ընտանիքին, ովքեր ունեն 5 որդիներ, 5 որդի, որոնցից 2-ը ծառայել են և մյուսները պետք է գնան ծառայության։ Քաջ զինվորներ են այս ընտանիքում մեծանում և ուրախ եմ, որ այս ընտանիքը արժանացավ այս գեղեցիկ հնարավորությանը, ովքեր պետք է այլևս տնագային մթնոլորտից կամ կենցաղային այդ ծանր վիճակից դուրս գալով ապրեն բարեկեցիկ կյանքով։ Սա Աստծո օրհնությունն է, որ դուր բացեց և իրենց առջև, և դեռ ուրիշների առջև դիպացվեն այդ դռները, չպետք է հուսադրել։ Մենք որ ազգովին ոտքի կանգնենք, մեր երկիրը իրապես որ կարող ենք վերածել այն դրախտավայրի։ Ձերք մեկնիր եղբորը ծրագիրը մեծ հաջողություններ արձանագրում։ Առաջերդին շատ շնորհակալություն եմ հայտնում մեր Ստեփանավանի քաղաքապետին, պարոն Ղարաքեշյանին։ Ճիշտ ասած չեմ սպասել, որ ընթացք կտա խնդրանքիս, մտածել եմ վերջ երևի ես էլ հերթական ում որ դիմել եմ, նույնը ինքը կանտեսի, բայց ընդամենը երկրորդ օրը զանգ եմ ստացել մեր հոգևոր դեր հայրից, որ քաղաքապետը իրենց խնդրել է իմ հարցով զբաղվեն։ Այս ընտանիքը իրապես որ արժանի է նման պայմաններում ապրելու։ Նրանք ապրում էին տնակներում, այժմ ապրելու են հետ այս հարգապայժնում։
Ես օգտվելով առիթից ուզում եմ այս վկայականը բռնել բոլորդ միասին։ Այս վկայականը երեխաների անունով նվիրել երեխաներին։ Եվ որ իրենց մոր գլխավորությամբ այս օջախում ապրեն։ Եվ ես էլ փոքրիկ խաչ իմ կողմից ձեզ Աստված պահի ու պահպանի, եւ որ մշտապես պահպանի խաչը ձեզ։ Ծրագրի մյուս հարուները նույնպես բնակվում են Ստեփանավան քաղաքում։ Երկրաշարժից հետո տունը կորցրած ընտանիքը բնակվում էր վագոն տնակում։ 7 հոգուս բակացած Անտոնյանների ընտանիքը նույնպես ընդգրկվեց ձեռք մեկնիր եղբորը ծրագրի շրջանակներում, շնորհիվ քաղաքապետ Միքայել Ղարակեշիշյանի եւ քաղաքի Սուրբ Սարգիս եկեղեցու հոգեվոր հայրերի։ 15-րդ բնակարանը Անտոնյաններին հանձնվեց Ստեփանավանի տարածաշրջանի Լեջան համայնքում։ Այստեղ արդեն նոր հարևաններին սպասում էին համագյուղացիները։ Ստեփանավանի հարգարժան պարոն Միշա Ղարակեշյանը եւ մեր քահանահայրերը, թե Ստեփանավանի մեր Տերհազար քահանը, թե ձեր քահանը, Տեր Մամփրի քահանը, ովքեր միասին որոշեցին ու ուշադրության հանձնեցին այս ընտանիքի աջակցելու, օգնելու գաղափարը։ 30 տարվա երազանքն իրականացավ, ասում է տանավակը։ Վերջինս աշխատում է Ստեփանավանում, սակայն գյուղում տուն ունենալը խոչընդոտ չէ։ Ավելին, ինչ որտեղ նաև առավելություն, ընտանիքը կարող է զբաղվել հողագործությամբ եւ անասնապահությամբ։ Գյուղում նույնպես գեղեցիկ է, լավ է, օգտակար է ապրելը։ Եվ նրանք այսօր ստանձնեցին, որ Ստեփանավանից տեղափոխվեն Լեջան գյուղ, եւ այս գողտրի վայրում դաշտեր ունեն, այգիներ, տնամերձ, բավական հնարավորություններ ունեն անասնապահության համար, նույնպես բարենպաստ հնարավորություններ կա այս տունը, որ իրենց համար կներենք։ Ես ուզում եմ իմ շնորհակալություն հայտնել մեր բարերարներին՝ Լոս Անջելոսի Միացյալ ներդրումների ընկերությանը, ովքեր իրենց աջակցությունը ցուցաբերեցին երկրորդ բնակարանի կամ տան գնման հարցում, եւ պետք է նրանց միջոցներով գնենք նաեւ երրորդ տունը։ Չէ, խոշտոտ չկա։ Ես չեմ զգացել այսքան ժամանակ, ասենք ես ինչ բնակարանը մեզ հատ կացրել են, գնում գալիս ենք, ասենք ես կոսմետիկ ռեմոնտի բանի ժամանակ, ասենք ես չեմ զգացել այդ հեռավորություն, ասենք քաղաքի եւ Լեջան գյուղի։ Գյուղացի մարդն է եղել ժամանակին, հիմա էլի գյուղը սիրում են, գյուղին աշխատենք, նույնիս էլի անասուններ կպահենք եւ այլն եւ այլն։ Այս վկայականը երեխաների անունն էլ է մեջի գրած, 10 տարի իրավունք չունի ոչ վաճառելու, ոչ էլ օդարելու, ոչ էլ գրավ դնելու։ Ո՞տեղ գիտեք, մենք մարդիկ կան մեր նման կազմակերպություններ, պետությունը երաշարժից հետո շատերին օգնեց, շատերին տուն տվեցին, երաշարժից փուլ եկավ, դրեցին, վաճառեցին եւ դոմիկներ գնացին։ Ինչ եթե բիզնես էին ուզում դնել, ինչ եթե ուզում են եսիմ ինչեր անել, եւ այն կորցրեցին նաեւ այդ տունը։ Իրավունք չկան, այսի բոլոր ձեզ են պատկանելու, դրեցեք, բռնենք, բոլոր մեկական ձեռքով բռնենք, դու էլ, ընտանիքի բոլոր անդամները բռնում են ձեռքով, սա ձեր բոլորի սեփականությունն է։ Կուգարաստամի առաջնորդ Տեր Սեպու արքեպիսկոպոս Շուրջանի խոսքով այս երկու բնակարանների գնման համար մեծ ներդրում են ունեցել ԱՄՆ-ի հայրենիք եւ միություն բարեգործական կազմակերպությունը, ինչպես նաեւ այն հայորդիները, ովքեր մասնակցել են դրա մահավաքին։ Վստահ եմ, Աստծո օրնությամբ մենք պիտի զորացնենք յուրաքանչյուր ընտանիքի, ապահովելով նրանց համապատասխան կենցաղային պայմաններով, հատկապես տանիքով, ովքեր պետք է կարողանան այնտեղ ծնեն, ծլարցակեն եւ հարսանիքներ կատարեն, մկրտություններ պետք է կատարեն, եւ մարդիկ պետք է մարդավայել կենցաղավարեն։ Այս է մեր գերխնդիրը։ Փառք Տիրոջը, փառք Աստծուն, որ մարդիկ աջակցում են եւ մենք էլ կարողանում ենք իրականացնել այս առաքելությունը։ Ձերք մեկնիր եղբորը ծրագիրն է սա, եւ որով մենք փաստորեն այսօր 15-րդ տունն է, որ գնացինք եւ հանձնեցինք մեր ժողովրդին։ Ձեր մեկնիր եղբորը ծրագիրը շարունակում է իր գործունեությունը եւ առաջիկայում նախատեսվում է եւս մեկ բնակարանի հանձնում Օձուն համայնքում։
Հայաստանի ազգային արխիվը մեկնարկում է ծրագիր, որի շրջանակներում համայնքի դպրոցներում ներկայացվելու է տվյալ համայնքի պատմությունը, բնակչությանը, քաղաքական կենքին վերաբերող տեղեկություններ եւ այլն։ Պիլոտային ծրագիրը մեկնարկեց Լոռու մարզի Ուրասար համայնքում ըստ ազգային արխիվի տվյալների, գյուղը հիմնադրվել է 1803-1805 թվականներին։ Այստեղ նախ բնակվել են ռուսներ, ադրբեջանցիներ, եկաշարժից հետո գյուղը վերաբնակեցվել է հայերով։ Ներկայումս գյուղում բնակվում է ավելի քան 300 մարդ։ Հիմնական մեզ վավերագրերը հանված են Հայաստանի ազգային արխիվից։ Վավերագրերի մեջ ներկայացված է, թե երբ է հիմնադրվել դպրոցը, երբ է կառուցվել եկեղեցին, եւ այստեղ կան աշակերտների ցուցակներ, ինչպես գիտեք, մինչեւ 1921 թվականը այդ քաղաքացիական կացության գործակալություն չի եղել եւ մարդկանց ծնունդ, մահ, ամուսնություն, ամուսնալուծություն ուրեմն գրանցել է եկեղեցին եւ այստեղ ուրեմն կան մարդկանց ծննդյան թվականների եւ վերաբերյալ փաստաթղթեր։ Հայաստանի ազգային արխիվի Ստեփան Ավանի արխիվի վարիչ Հայկ Վիրապյանի խոսքով նման միջոցառումները ներկայացրեն ավելի կմոտեցնեն իրենց համայնքին, կծանոթացնեն նրանց իրենց բնորանի պատմությանը։ Չնայած բոլորը գիտեն իրենց գյուղը երբ է հիմնադրվել եւ այլ հարցեր, բայց ստեղ կան վավերագրեր, որտեղ կոնկրետ նշվում են։ Ուրասար նախկին Կույբիշև գյուղը սովետական տարիներին տարածաշրջանում բացառիկներից էր, որը կարողացավ պահպանել իր դպրոցի գործունեությունը։ Ազգային արխիվի ցանված տեղեկությունները փաստում են, որ անգամ չունենալով համապատասխան ֆինանսավորում, գյուղի դպրոցը շարունակում է կրթել ու դասերակել սերունդներին։ Ցուցանմուշները, որոնք հանդիսանում են բնօրինակների պատճերները, հատկացվելու են դպրոցին։ Ցուցանմուշների համար դպրոցում արդեն տեղ է հատկացվել, որպեսզի ցուցադրությունից հետո ցանկացողները կարողանան այցելել եւ ուսումնասիրել դրանք։ Կարծում եմ, շատ դրական քայլ էր այս ամենը, այս ամբողջ հարստությունը ձեզ իրենց հետ բերել են, տեղակայել են այստեղ դպրոցում։ Ես կարծում եմ, փոքրիկ թանգարանատիպ մի բան մենք ստեղծենք, որպիսի այս ցուցադրությունից հետո ամբողջ այս ցուցափեղկերը կարողանանք ունենալ մեզ մոտ։ Միջոցառման ընթացքում Հայաստանի ազգային արխիվի աշխատակիցները դպրոցականներին, ուսուցչական կազմին եւ հյուրերին ներկայացրեցին ցուցանմուշները։ Խոսվեց համայնքի, դպրոցի հիմնադրման, եկեղեցու կառուցման եւ այլ հետաքրքիր փաստերի մասին։ Նման միջոցառումներ կանցկացվեն նաեւ մարզի մյուս համայնքներում եւս։